Այս հարցահերթիկները շրջջել են 10 մարզերում, Մայրաքաղաքի բոլոր համայնքներում ու տվյալներով բեռնված հանգրվանել Gelap International-ի դարակներում։ 1067 մարտ շրջանակի մեջ է առել իր համար ընդունելի պատասխանները։ Մենք իրականացնում ենք պաթոհական entrank, սկզբում ընտերվում են համայնքները, այնուհետև փողոցները, այնուհետև պաթոհական քայլի հիմն վրա ընտերվում է բնակարանը եւ արդեն հարցվող ու հետեւ իրականացվում է հարցումը։ Աշտարակ Կատնու Մարիաննան ամենաժողովրդականն են մարտիկ ճանաչում են տեսել են վաճառքում նրանց 41% -ը նախընտրում է գնել Աշտարակ Կատ, 34% -ը Մարիաննա։ Հաճորդում են իգիթը, անին, չանախը։ Մեր համակարգակացիները բարձվում է ավելի հաճախ թթվասեր են գնում, ապա կարակ, մածուն, պանիր, կատնաշոր, ամենահազվադեպը մածնաբրթոշ։ Սպարման հետ է կապած, ասենք 10% դուք ահա գնել ասենք որ ամեն օր կամ երկու օր մեկ անգամ, բայց պանիրը ո ամեն օր չես գնում։ Մարդկանց 30% ից ավելին կաթնամթերք եգնում շաբաթը 1 անգամ, մոտ 40%-ը 2-3 անգամ։ Մարգարին գնում են ամիսը 1 անգամ, թթվասեր ու մածուն գրեթե ամեն օր։ Եթե մենք հարցնում ենք օրինակ 18 տարեկան արական սեռի ներկայացի եւ ինքը ասում է ես չեմ գնում թռչնամիս, դա դեռes չենք կարող դրանից հետևություն անել, որ նա չի սպառում։ Պիտանիության ժամկետը հիմնականն է, ինչ հաշվի առնում հայ սպառողը, հետոնոր համը, իսկ գինը երրորդ տեղում է։ Արտադրողի բար կնիշը գրեթե վերջին տեղում է։ Գները շատ մոտիկ են բոլոր արտադրողների կողմից նշված, այլաս տարբերություն չկա а անտ્રેնը ասենք 10 գрам կամ 20 գрам ավել իրենք ավել շուտ աշացում դաստում են վիտամինության ժամկետի վրա եւ համի վրա մեր համակողակցիների գերակա շիրմասը կտնամաթեր գնում է խանութներից գիսով չափքիչ սուպերմարկետներից 6% նախընտրում է գնել շրջիկ վաճառողներից որոնք տուն են բերում աննաբալյան բահե իղիազարյան ժամ լրատվական